Հոկտեմբերի 1-ին Արցախի թեմը նշեց վերաբացման 33-րդ տարեդարձը։ Հայաստանյան ամենավաղեմի թեմերից մեկը, որը ստեղծվել է դեռևս 4-րդ դարում իբրև աղվանքի, հայոց թեմ փակվել էր 1930 թվականին։ Խորհրդային իշխանության օրոք Արցախում հոգևոր կառույցների գործունեությունը լիովին դադարել էր, վանքերի ու եկեղեցիների զգալի մասը ավերվել էր։ 1989 թվականին Ղարաբաղյան շարժմանը զուգահեռ Զարթոնք ապրեց հոգևոր կյանքը, վերականգնվեց Արցախի թեմը, որի ստեղծման կոնդակը ստորագրեց Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը։ Որպես հոգևոր տարածք հաստատվեց 1836 թվականին թեմի ունեցած տարածքը։ Վերականգնված թեմի հոգևոր առաջնորդ նշանակվեց Արցախյան շարժման մասնակից Պարքև եպիսկոպոս Մարտիրոսյանը։ Նորաստեղծ թեմի սպասավորությունը ստանձնեցին երիտասարդ Միքայել Վարդապետ Աջապահյանը, Վրթանես Վարդապետ Աբրահամյանը, Թադեոս Քահանա Գևորքյանը, Մկրտիչ Քահանա Թովմասյանը։ Կրկին սկսեց գործել Գանձասարի վանքը 1989 թվականի հոկտեմբերի 1-ին Գանձասարի Սուրբ Հովհաննես Մկրտիչ տաճարում կեսդարյա ընդմիջումից հետո տեղի ունեցավ Կիրակնորյա պատարագ, որը մատուցեց Արցախի թեմի առաջնորդ Պարքև եպիսկոպոս Մարտիրոսյանը։ Հաջորդ տարիներին նոր թափով վերսկսվեց Արցախի հոգևոր կյանքը։ Թեմի հոգևոր դասը առաջնորդի ղեկավարությամբ մասնակցեց եւ հոգեշնչեց ազատագրական պայքարի զինվորներին, եւ Արցախի հողի վրա ստեղծվեց նոր ազատ ու անկախ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Սկսվեց մոռացության մատնված վանքերի ու եկեղեցիների վերաբացումը, նորերի կառուցումը։ 2019 թվականին Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին տաճարի օծման արարողությամբ ազդարարվեց թեմի վերաբացման 30-ամյակի տոնակատարությունների սկիզբը։ Մայր տաճարի Անդրանիկ պատարագը մատուցեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Արցախի թեմն իր վերաբացման օրվանից մշտապես եղել է ամենայն հայոց կաթողիկոսների հատուկ ուշադրության, խնամքի ու հոգացության ներքո։ Թեմի վերակազմավորվելուց հետո այստեղ կառուցվել ու նորոգվել էր 93 վանք, եկեղեցի ու մատուռ։ 2022 թվականի պատերազմի ժամանակ Արցախի թեմը կրեց ծանր կորուստներ, օկուպացվեց թեմի 211 սրբավայր։ Թեմի վերաբացման 33-րդ տարեդարձի արդիվ շնորհավորական իր ուղերձում թեմակալ առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը նշել է. 3 տասնամյակ առաջ թեմի վերաբացումը ծնունդն էր մեր ժողովրդի հոգևոր մղումների, ազգային ինքնության որոնումների։ Այն Արցախում սկսված ազատագրական շարժման կարևոր պտուղներից մեկն էր, որով քանդվեց նաև կեսդարյա հոգևոր շրջափակումը։ Հայոց Արցախ աշխարը քրիստոնեական ամենահին օջախներից է, որտեղ դրոշմված են բազում երանելի սրբերի անուններ։ Համաքրիստոնեական սրբերի մասունքները, նահատակների թափած արյունը եւ դրանց հիմքի վրա կառուցված բազմադարյա մեր վանքերն ու եկեղեցիները այս փոքրիկ երկիրը դարձրել են իսկական սրբազան մասունք։ Մեր ժողովրդի հետ համակայլ անցնելով Արցախի ազատագրման, անկախության եւ պատերազմների դժվարին ճանապարհով, Արցախի թեմն այսօր էլ շարունակում է անշեղ քայլերով գնալ առաջ Քրիստոսի կենարար խոսքով, դաստիարակելով, մխիթարելով եւ գոտեպնտելով մեր ժողովրդին, նշել է սրբազանը։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։